Շնորհակալություն, հարգելի պատգամավորներ, բարձրագույն դատական խորհուրդը, Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի դատավորի Տեկնածուի թափուր տեղի համար առաջադրել է Հրաչ Այվազյանի, Հովսեփ Բեդևյանի և Լիաննա Հակոբյանի տեկնածությունները։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 88-ը, քվեաթուփում առկա էր 88 քվեաթերթիկ, որից անվավեր ճանաչվել է 1-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Հրաչ Այվազյան, կողմ 1, Հովսեփ Բեդևյան, կողմ 80, Լիաննա Հակոբյան, կողմ 6։ Այսպիսով, Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածու է ընտրվել Հովսեփ Բեդևյանը, շնորհավորում ենք պարոն Բեդևյանին, և անցնում ենք ելույթներին, Արեքնաս